Գյումրին ինձ համար ամենաառաջինն է, ես ինչ որ ունեմ, այստեղից եմ ձեռք բերել եւ լավ նկարչության ուսուցիչներ եմ ունեցել, որոնք ընկերներ են ու արվեստագետ ընկերներ։ Գեղանկարչության հետո նաև անիմացիայի աշխարհն անչափ սիրող աղջկա համար գույներն ու կտավը դարձան ասելիքի լեզու։ Ինքն անձամբ ընտրեց արվեստի ճանապարհը, հակառակ ծնողների այլ մասնագիտություն ընտրելու հորդորներին։ Ասելիքն այնքան շատ էր, էմոցիաներն ու երևակայությունն անսպառ։ Ժամանակի հետ փոփոխվող տեխնոլոգիաները նրա համար եղան լավագույն գործիքը արտահայտելու այն, ինչ թաքնված էր ստեղծագործական մտածողությունում։ Մանե Արտ արվեստիկ անունով են Մարիետային ճանաչում։ Փոքր ժամանակ, որ գնացել էի նկարչական, ինձ մոտ շատ լավ էր ստացվում, նույնիսկ գրիչով մարդկանց էմոցիաներ եմ շատ սիրել նկարել։ Էմոցիաները ամենաառաջնայինն է իմ համար, երբ որ էմոցիայով դիմացինին հաղորդում ես այդ նույնը, ինչ որ դու ես զգում, դա ինձ համար արդեն ոնց որ հաղթանակ է։ Արվեստը դադարեց արտահայտվել միայն կտավներով, Մանե Արթում երևացին գրքերի շապիկների նկարազարդումներ, բայց գույների ու պատկերների արտահայտման անփոխարինելի ազդեցիկ ուղղությունը մնում է մանրանկարչությունը։ Հիմա որ զբաղվում եմ, շատ է գրավում, ինքը շատ մանրակրկիտ աշխատանք է, բայց լրիվ պատմում է Աստվածաշնչի մասին, մեր պատմությունը, մեր հայկական հիմքը։ Պատկերների շարժում հաղորդելու, պատմելու կարողությունները Մարիետան բացահայտեց Շանթ հեռուստաընկերությունում աշխատած տարիներին, երբ հաղորդումների գովազդային հոլովակների համար ստեղծում էր իսկապես պատկերավոր ու գունեղ անիմացիաներ։ Հետո այն տեղափոխեց գրական աշխարհ։ Իր համար սիրելի գործը մնում է Ավետիք Իսահակյանի Ալագյազի մանիների հիման վրա ստեղծած անիմացիան։ Արհեստական բանականությունից չենք օգտվել։ Ինքներս նկարել ենք 0-ից ու անիմացրել ենք հենց մուլտֆիլմի տեխնիկայով, կադր նկարել ենք։ Վայրկյանում 12 կադր ենք նկարել։ Հիմա պատրաստվում ենք նաև անել Սասունցի Դավիթը մուլտֆիլմ։ Մանե Արտն այս անգամ իր ծննդավայր Գյումրիում հետաքրքիր ցուցադրությամբ է ներկայանում։ Հասարակությանն իր ասելիքն է եկել փոխանցելու կոմիքսներով, որոնք ավելի խորքային են, լիքը ակնարկներով։ Գնանք տեսնենք կոմիքսները, դուք էլ ձեր կարծիքը կարտահայտեք։ 30 տարբեր պատմություններ են, տարբեր կերպարներ, բայց իրականության երևացող կողմերի նույն ուղերձով։ Պատկերապատումների հերոսները կանայք են, տանը, աշխատավայրում եւ հասարակության մեջ։ Ավելի շատ ծաղրանկարի ձևով ներկայացվող կոմիքսները այս դեպքում դարձել են միջոց, ցույց տալու այն խորքային խնդիրները, որոնց պահպանողական մտածելակերպի ու վարքուբարքի պատճառով շարունակում են բախվել կանայք։ Օրինակ, պատմություններից մեկը սցենարը կարդացի, հիշեցի իմ ընկերուհիներից մեկին, ով ուներ եղբայր եւ եղբայրը արգելում էր իրեն գնա ինչ-որ խմփակների, ինքը միշտ նախանձով էր նայում ու պատկերացրեք փոքրիկ ժամանակ ասում է ինչ լավ է, որ ես եղբայր չունեմ, որը ինձ արգելի ու այդ աղջիկը տենց ամուսնացավ, դարձավ մայր, բայց ինքը չհասավ այն ինչին, որ փոքրուց երազում էր։ Կոմիքսները նույնությամբ պատկերել են նաև էկոբայոսակների վրա։ Բոլորը իրական կյանքից վերցված պատումներ են իրական հասցեատերերով։ Կոմիքսներում ուղիղ գծով անցնող հիմնական ասելիքը նույնն է։ Պետք է խոսել, երբ մյուսները լռում են։ Պետք է պայքարել իրավունքների համար, երբ մյուսները հանձնվել են։ Գիտեք, երբ խորապես ենք նայում ամեն ինչի հիմքում սերն է ընկնում։ Եթե սեր չկա, կա ընտանիքում բռնություն, ուրեմն ամեն ինչ կարող է վերածվել այսպիսի պատմությունների ու բռնությունների։ Կոմիքսները դիտողին ծանոթացնում են մեր կողքին ապրող, բայց հաճախ թաքցնող պատմություններին։ Մարիետայի նման արվեստագետները գտնում են իրենց ձևն ու բանաձևը երկխոսելու, պատմելու հասարակությանն այս մասին։ Կոմիքսների այս ցուցադրությունը երկրորդն է։ Սրանից առաջ Մանե Արտին է վստահվել Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին նվիրված Հրաշք Օդենսեյում ճիրականացված սցենարների կոմիքսային վիզուալացումը, որի ցուցադրությունը կայացել է Երևանում։ Հասմիկ Թումասյան, Վահագն Վարակյան, Հորիզոն,